Երկու տղաների մարզավիճակը շատ գերազանց է այսօրվա դրությամբ, որովհետև ես գիտեմ նրանց մասնակցությունը, նրանց ելույթները եւ ունեմ նրանց բոլոր հակառակորդների ելույթները, այնպես որ շատ լավ մարզավիճակում են տղաները։ Սոնայի մասին ասեմ, Սոնան էլ այսօր արդեն լավ մարզավիճակում է, հույս ունենք, որ Սոնան էլ բարելավի իր արդյունքները։ Սիմոնից ակնկալիքներ շատ են, որովհետև Սիմոնը դարձել է աշխարհի եւ Եվրոպայի չեմպիոն, ռեկորդակիր, մենք նրանից ակնկալում ենք միմիայն հաղթանակ։ Իսկ Հակոբը Եվրոպայի առաջնության ժամանակ ցույց տված իր երրորդ տեղի արդյունքը, ճիշտ է, այն ժամանակ շատ քիչ էր, բայց անցել է արդեն 2-3 ամիս եւ մենք դեռ 1 ամիս էլ ժամանակ ունենք։ Շատ փոփոխություններ կա, այսօրվա դրությամբ շատ գերազանց վիճակում է Հակոբը։ Օլիմպիական խաղերին շատ լավ եմ պատրաստվում, մարզումները շատ լավ են ընթանում, գերբեռնված, եւ օլիմպիական խաղերից հույս ունեմ ոսկե մեդալ եւ իմ Եվրոպայի առաջնության այդ ռեկորդները հույս են տալիս, որ ես կընկնեմ առաջին տեղ եւ պայքար կտամ առաջին տեղի համար։ Օլիմպիական խաղերը բոլոր սպորտսմենների համար երազանքի նման մի բան է, որ բոլոր դրան են ձգտում։ Մարզավիճակը շատ լավ է գտնվում, փորձեմ օլիմպիական խաղերին լավ մրցություն ցույց տալ։ Տերներների օգնությամբ շատ լավ մարզավիճակում եմ գտնվում։